Արյուն անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրում Առաջին լրատվականի դաղավարեն բարև ձեզ, ես Սակո Արյանն եմ։ Օրեր առաջ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշել կարևոր հայտարարություններ կգադարեր, թե ինչու Եվրոպան հետամուտ է հետևիլ Ադրբեջան-Հայաստան հիմնախնդրին։ Այս առումով քաղաքական պատկերը վերլուծելու փորձով մգապված եմ այս պահին Ավստրիա և պիտի զրուցեմ քաղաքագետ Կոստանտին Ղազարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ղազարյան։ Ողջույն։ Իրոք ինչն է իրական պատճառը, որ Եվրոպան հատկապես վերջին դարիներուն, հատկապես պատերազմենի հետ ավելի հետամուտ է մոդեն հետևիլ զարգացումներուն, ու նաև հաջող կարևոր միջամտություններ, ներկայություն, բանակցություններ վարելու առաջարկներ հնչեցնել։ Ինչ է իրական պատկերը ձեր կողմեն դիտված։ Նախ եւ առաջ պետք է հասկանալ, որ աշխարհակարգը Ուկրաինայի հակամարտությունից հետո, այսինքն փետրվարի 24-ից հետո փոխվել է, եւ այդ աշխարհակարգը ազդել է նաեւ Հայաստանի եւ Եվրոմիության վրա։ Երկրորդ հերթին 44-օրյա պատերազմից անմիջապես հետո, այսինքն նոյեմբերի 9-ին եւ 10-ին, Ռուսաստանը փաստացիորեն դուրս մղեց Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Եվրոմիությունը մի կողմից բանակցային պրոցեսից, մյուս կողմից էլ տարածաշրջանից։ Եվ այսօր Եվրոմիությունը եւ առասարակ արևմուտքը փորձում են հաստատվել, նորից հաստատվել տարածաշրջանում, այսինքն հարավային Կովկասում։ Եվ Եվրոմիությունը դա անում է նախ եւ առաջ այսպես կոչված soft power մեխանիզմներով, այսինքն ոչ ռազմական։ Դա շատ դեպքերում տնտեսական օգնություն է, դա շատ դեպքերում տնտեսական համագործակցություններ են, դա նաեւ բանակցային նոր հարթակներ են, այսինքն Եվրոմիությունը փորձում է միջազգայնացնել հայ-ադրբեջանական հակամարտությունը մի կողմից, եւ երկրորդ հերթին Եվրոմիությունը առաջարկում է նոր բանակցային հարթակներ, նոր բանակցային ֆորմատներ Ռուսաստանից դուրս։ Եվ այդ հարթակները, այդ ֆորմատները ձեռնտու են ոչ միայն Ռուսաստանին, այլ նաև Ադրբեջանին, որովհետև այդ բանակցային ֆորմատների առաջնորդ երկրներից մեկը հանդիսանում է հայամետ Ֆրանսիան։ Իսկ լծակների առումով, ինչու Եվրոմիությունը ըստ ես պասիվ է իրեն պահում, կարծում եմ պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ Եվրոմիությունը կարող է միայն այն լծակները օգտագործել, որոնք մենք Եվրոմիությանը տալիս ենք կամ առաջարկում ենք։ Ուղղակի պասիվության մասին խոսք չգնաց, բայց մեր բոլորին փափակն է, որ ավելի ինտենսիվը լա Եվրոպական թերը։ Իսկ պարոն Ղազարյան, ինչ կվերաբերի վերջին դեպքերուն, հատկապես սահմանային դեղ բնակավայրի ուղղությամբ եղած ադրբեջանյան բացահայտ սատրանքին, արդյոք այդ ուղղված էր նաև Եվրոպական թեդերու ներկայության դեմ, որովհետև մենք գիտենք, որ Ռուսաստան ամեն առիթի քննադատեց այս երևույթը, դադաբարդեց եւ անոր մեջ տեսավ ռուսական ուժերու դեմ սատրանք, նաև Ռուսաստանը այս դարածքեն դուրս մղելու ինչ որ առաջադրանք։ Ինչպես է իսկական էությունը այս խնդրին։ Կարծում եմ, դա միանշանակ նաև ուղված էր Եվրոմիությանը, այսինքն Ադրբեջանը փորձում է այն անել, ինչ նա արել է 20 թվականին հուլիսին, երբ Ադրբեջանը փորձում էր Հայաստանի տարածքին այն ժամանակ փորձել Ռուսաստանի համբերությունը, այսօր Ադրբեջանը նույնը անում է Եվրոմիության վերաբերյալ, այսինքն պարզ է, որ Հայաստանում տեղակայված են մոտ 100 դիտորդներ, պարզ է, որ այդ առաքելությունը բավարար չէ, պետք է ավելին, և եւ Ադրբեջանը փորձում է, իմանալով, որ կմնա անպատիժ, այդ գործողությունները նաև ուղղված են, այո, միանշանակ Եվրոմիության դեմ, միանշանակ։ Գուզեի նաև խոսիլ ծեր երկրի Ավստրիո գեցվածքներուն վերաբերյալ, մանավանդ որ դուք Ավստրիո խորհրդարանի, ինչքան գիտեմ, խորհրդադու որպես կգործեք,
Ինչ են այսօր հայ-ավստրիական հարաբերություններու եզրակիցը, ինչ է, ինչ կարող ենք սպասել եւ հատկապես պրոհայկական գեցվածքները ինչ հունի վրա են, նաեւ Լաչինի միջանցքի դակնաբին վերաբերյալ։ Ավստրիայի դիրքորոշումը ցավոք սրտի ավելի չեզոք է եւ Լաչինի վերաբերյալ եւ առհասարակ հայ-ադրբեջանական հակամարտության առումով կան տարբեր պատճառներ, դա նախ եւ առաջ տնտեսական պատճառներն են, դա նախ եւ առաջ կախվածությունն է ադրբեջանական եւ ռուսական գազից, որովհետեւ այսօր ռուսական Ռուսաստանը շրջանցում է այդ պատճամիջոցները նաեւ Թուրքիայի եւ Ադրբեջանի միջոցով, այսինքն Ռուսաստանը վաճառում է, առաքում է իր գազը Ադրբեջանի միջոցով, կա այդ կախվածությունը։ Երկրորդ հերթին Ավստրիայի խորհրդարանում հնչում են միանշանակ հորդորներ Ադրբեջանի դեմ, բայց այդ հորդորները կրում են ցավոք սրտի միայն սիմվոլիկ բնույթ, այսինքն որևէ աշխարհակարգական էֆեկտ իրանք չեն ունենալու։ Բայց միանշանակ պետք է մի բան հասկանալ Եվրոմիությունից կամ Ավստրիայից եւ նախարարների մակարդակով եւ պատգամավորների մակարդակով հաճախ հնչում է հետեւյալը։ Հետեւյալ մեղադրանքը ավելի կոնկրետ, իրենք մեզ մեղադրում են նրանում, որ Հայաստանը 30 տարի շարունակ տարբեր հարթակներից միջազգային պաշտպանել է Ռուսաստանի շահերը եւ մինչ այսօր չի կարող կողմնորոշվել։ Բարձր, այս առումով համայնքի մասին ինչ բացատրություններ կրնակ տալ ունինք, պատմական անցյալ ունեցող համայնքը, սակայն ըստ երևույթին քաղաքական առումով շատ չենք լսել ծեր համայնքի աշխուժության մասին, իրական պատկերը ինչ է, Վարոն Ղազարյան։ Համայնքը իրականում բավականին փոքր համայնք է, Ավստրիայում բնակվում են մոտ 10,000 հայ, սակայն համայնքը բավականին ակտիվ է, կան տարբեր երիտասարդական կազմակերպություններ, ուսանողական կազմակերպություններ, որոնք շատ ծավալուն աշխատանք են կատարում, նաև քաղաքական առումով։ Եկեղեցին է շատ կարևոր դեր խաղում մեր և մշակութային կյանքում, և քաղաքական կյանքում, իսկ կոնկրետ քաղաքական ուղղությամբ Ավստրիայում կան ոչ շատ, բայց բավականին ակտիվ ազգությամբ հայ քաղաքական գործիչներ կամ խորհրդատուներ։ Իդիուզեի նաև խոսինք եվրոպական ընդհանուր վերջին զարգացումներում վերաբերյալ, մանավանդ որ նախագահ Մակրոնի Չինաստան այցին զուգահեռ մենք լսեցինք իր հայտարարությունները, որ Եվրոպան պետք է ունենա առանցին դիրքորոշում, ճագերտներով դառնա անկախ, որուն նաև հագաստեցություններ կան հատկապես Գերմանիո կողմը, իրոք ինչ կգադարվի, ինչու այս փուլին այդպիսի հայտարարություններ եւ հիմքը գա գարձելու, որ իրոք քաղաքական նոր իրավիճակ կստեղծվի, մանավանդ ինչպես դուք նշեցիք, փոխարինչությամբ Ուկրաինա պատերազմին։ Ես կարծում եմ, որ դա անխուսափելի է, Եվրոմիությունը եւ եվրոպական երկրները փորձում են անկախանալ մի կողմից էներգետիկայի ոլորտում Ռուսաստանից, մյուս կողմից էլ ռազմական ոլորտում, եւ կարծում եմ դա նաեւ մեզ է ձեռնտու, քանզի Եվրոպան այսօր շատ-շատ արագ տեմպերով զարգացնում է ալտերնատիվ էներգետիկան, անկախանում է Ռուսաստանից եւ փորձում է առհասարակ անկախանալ ոչ միայն Ռուսաստանից, այլ նաեւ ուրիշ ավտորիտար ռեժիմներից, եւ կան շատ տարբեր հեռանկարային իրականում պրոյեկտներ, դրանցից մեկը վերաբերվում է Հայաստանին եւ Վրաստանին, ավելի կոնկրետ նոր մետաքսիա ճանապարհ Հնդկաստանից Իրանի միջոցով, Հայաստանի միջոցով դեպի Եվրոպա։ Դա հեռանկարային պրոյեկտներ են, բայց այդ պրոյեկտները կան, այդ պրոյեկտների մասին Եվրոմիությունում խոսում են, եւ այս առումով պետք է մի կարևորագույն բան նշել, ստեղ բախվում են երկու տարբեր բևեռներ Մեղրիի միջանցքի վերաբերյալ։ Եվ սա այն եզակի դեպքերից է, երբ Իրանի եւ Արևմուտքի շահերը համընկնում են իրար։
Այսինքն եւ Արևմուտքը եւ Պարսկաստանը չեն ուզում, որ մեղրի ճանապարհը ստեղծվի եւ պատճառներից մեկը դա այդ նոր մետաքսյա ճանապարհն է, որը եթե ոչ այսօր, ուրեմն 5 կամ 10 տարի հետո կօգնի Եվրոպային անկախանալ մի կողմից Ռուսաստանից, մյուս կողմից էլ Չինաստանից։ Դարձյալ պիտի վերադառնայի Լաչինի միջանցքի բարակային, մենք նկատեցինք, որի համաեվրոպական առումով մեծ աշխուժություն կար հայկական տեսակետեն դիտված, սակայն մինչև այս բահը միջանցքը կշարունակե մնալ փակված, նոր խոսակցություններ կան ձեր մոտ, նոր առաջարկներ, նոր մոտեցումներ, գաբեր մարդասիրական գազմագերբություններու հետ է, գաղութը քիչմը այսպես օֆլայն վիճակի մեջ է, ինչ է ընդհանուր դրամատուրգությունները, ինչ են ձեր մոտ? Նախև առաջ պետք է հասկանալ, որ հավաքական եվրոպական դիրքորոշում չկա, այսինքն կան տարբեր պետական շահեր եւ պետական դիրքորոշումներ, ցավոք սրտի եվրոմիության երկրների մեծամասնությունը շատ չեզոք դիրքորոշում ունի Լաչինի վերաբերյալ, չնայած կան պետություններ, դա միայն Ֆրանսիան չի, դա միայն Հունաստանը և Կիպրոսը չեն, դա նախև առաջ Բալտի երկրներն են, մասնավորապես Լիտվան, որոնք Լաչինի վերաբերյալ մեծ ջանքեր են թափում, ոչ միայն սիմվոլիկ, իրենք նաև քաղաքական առումով փորձում են որոշումներ կայացնել, բայց պետք է հասկանալ, որ Եվրոմիության մակարդակով միաձայնություն է պետք, այսինքն 27 երկրները պետք է համաձայն լինեն որոշման հետ, որ կոնկրետ, որ Եվրոմիությունը կարողանա կոնկրետ քայլեր ձեռնարկի Հայաստանի Լաչինի վերաբերյալ։ Կազմակերպությունների առումով կա շատ մեծ շարժ, կատարվում է շատ մեծ աշխատանք, կարող եմ դա ասել Ավստրիայի առումով, բայց քաղաքական առումով ցավոք սրտի մինչ օրս դա ավելի շատ սիմվոլիկ հորդորներ են Եվրոմիության կողմից։ Շնորհակալություն մի դիտնեմ, Բարոն Ղազարյան, այս կարևոր ուշագրավ դիտարկումներուն համար, կվստահեցնեմ, որ առաջիկայն եւս կարևոր զարգացումներու վերաբերյալ պիտի գաբվինք ցեզի Ավստրիա լուսաբանություններ ստանալու։ Մեր ագենտիրներուն հիշեցնեմ, որ գզրուցեի Կոստանտին Ղազարյանին հետ քաղաքակետ մեր հայրենագիծը կգտնվի Ավստրիո Բրաուանու քաղաքի մեջ, հետևեցեք առաջին լրատվականի մեր թողարկումներին։